Ցնցկուն չկա։ Գիշերվա որ ժամին խոսցնես կխոսա։ Աշկերս փակ, ուղեղը սարթուն։ Կողմից պատերազմը մի կողմից, երաշտը մի կողմից, ժողովուրդու կաշկանդված ապրա։ Չեմ հեռ։ Կամերն է թոքստեղ մարնում։ Երկու աղջիկս ամուսնացած են, մեկը Ռուսաստանում է, մեկը Գորիսում, տղես էլ մոտս է։ Մի տղա մի հարս են կողքից, մեկը մի թորնակս, տղա թորնակս։ Հանկարծ նորից որ կռիվ լինի, հավաքելուն տանը, պարզ է։ Ասեմ, մեր վիճակ այդ ժամանակ ոնց կլինի։ Ասեմ, քնենք, կարա քնենք։ Իստեղ էս այրիկուն հավաքվելու են կանացով, մեկը մի պենասըմ, մեկը մի պենասըմ, իրար հույս ենք դնեմ, բայց իրավիճակի ծելը խատերսը։ Թաղվածալի եվ որ ասմա, որ միջասկը չտա հայը, ես նորիս պատերազմը լուվում, ունչ կապր ենք։ Ախը հենը, վախը հենը սրտերներս։ Я вахте апруму, чели. Гриб тегере пака. Има вор харзак, ван чек има на вор тегу пахек. Базе вор те пахек. Пет ке сегел мунак. Иш кълни, кълни. Шере та сан камере керем те зекин, ша дарнам. Вор теги сен харзаку. Я вон тен хавату, вор турке мекина тазе, хавату мек. Не се еди мек, хошман алиев. Ես ավոր մի ճասկն էլ տավ շո։ Մեր կաշենի գյուղերը, ծիտերնավախն են, ռելը զենի ավենք էլ։ Ես շատ վատանում։ Պատերազմ։ Հավա ինչ հահա, դե հա մեր դա ենա վրև գայնացա, չվախնակ, թուրկի ծեղերըտ։ Դե որնակ լավ ենք ապրեմ, որ ներ ասեն ես ուստեղ խնացաղն եմ ապրել, իս ներքև ժողորդ եկել, նրանք էլ լավ են ապրել, ծիտերնավախը լավ են ապրել, բայց որ կանցե խառնվան ապրել։ Ինչ ապրել, իրանց բեշեր թողել են, ախել են եկել։ Տեղ չունեմ ապրել, որ ճար չկա, մնում եմ գյուղում։ Անասունից տեղ չունեմ, երեք հատ անասունը բանում արոտավայք չունեմ, խոթարկի տեղ չունեմ, ոչ մի տեղ չունեմ։ Ոչ երեխա եմ մնում ստեղ, լրիվ տեղ ապոխալ եմ, ես եմ գինել, ես եմ գինել, ոչ մի տեղ չունեմ, երեխեր կսպենս տեղ ապոխալ եմ, երեխ քաղաքում բանում, սովաստարավ ապոխալ եմ։